աբսուրդի ժանրից է մտածել, որ ինչ որ բանակ ուզում ես, ասեմ, ամերիկյան բանակը բերդիր առանց պաշտպանական գծերի, շրջափակված չորս կողմից, ո՞նց է կռվելու։ Այդ մեխանիզմը հնարավոր չէր, այդ մեխանիզմը հենց ստեղծվել էր, որ Արցախը խեղդվեր։ Ու բազմիցս նայել եմ ձեր հաղորդումները, հա, որ ասենք ազգի վրա մեղքը բարդել, ազգի վրա երբևիցե իհարկե մեղք չենք բարդում, բայց եկեք ընդունենք, որ բոլորս այս ազգը մի մարդու պես հեռադիտակով նայում էր, թե ոնց է Արցախը կործանվում։ Դե որոշ թե սպաները, թե ժողովուրդը, դրա համար եմ ասում, սպաների հոգի մասը չէր էլ կարար ներազդել դրա վրա, այսինքն կարար։ Միշտ կա մեխանիզմ սրան հեռացնելով, համաձայն։ Իհարկե։ Համաձայն եմ։ Այդ կարող է լինել։ Հա, դուրս եկանք բոլորով այդ ժամանակ Հանրապետության հրապարակ, բայց այդ ազգի 2%-ը նույնիսկ չէր այդ դուրս եկողները։ Էլի մենք էինք։ Համաձայն եմ։ Այդ պրոբլեմը կա ու այդ պրոբլեմը Այդ պայթյունը պետք է լիներ։ Ես համոզված եմ, որ ուշ թե շուտ այս ազգը մի օր պայթելու է։ Չի կարա այս ազգը, ասենք, այս հազարամյակների ազգը սենց, ասենք, ամորֆ վիճակով համաձայն եմ։ Մոմի պես հալվի ու չի էլի հնարավոր չի սենց։